Պետրոս, այս անգամ որոշեցիր մայիսի 1-ի կապակցությամբ ինձ մատակարարես մայիս մեկյան ապրանք, հա, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար։ Արսեն ջան, այս երկրում պաշտոն մնաց, որ դու չզբաղեցնես։ Սկզբից եղար առողջապահության նախարար, հետո վարչապետի աշխատակազմի ղեկավար, հետո ազգային ժողովի պատգամավոր, հետո աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար։ Ինչ պաշտոն կար այս երկրում, դու Ռոմանոս, էլի, մի հատ թազա Ռոմանոս, Արգիշտի Քյարեմյան, սրանք շատ շնորհքով են, Պետրոս։ Ինչ գործ տաս, իրանց համար խնդիր չի։ Կարևորը արդյունքն է։ Արդյունքը ի՞նչ է։ Մահ, կոտորած, ավիրածություններ, վնասներ, վտանգներ։ Դրա համար էլ այս մարդուն սաղ ասում են, որպեսզի չհիշեն, թե քանի պաշտոն ա զբաղեցրել, ասում են Հայաստանի Հանրապետության բոլոր ժամանակների մահվան նախարար։ Մատ մշակենք, չէ՞, քեզ այսօր, Արսեն ջան։ Դու բաներից ես խոսելու, աշխատանք, աշխատանքային պայմաններ, սոցիալական խնդիրներ, թոշակառուներ։ Պետրոս, արա, թոշակառուներն էլ կպել են այդ լառնակային, ինչ կա այդ լառնակային, ես չեմ հասկանում։ Վժ, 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 ամիսը 5 անգամ Հայաստանի սաղ թոշակառուները, էս ծերից լառնակա, էն ծերից լառնակա, էս ծերից, արա, դե կա, Արսեն ջան, դուք լառնակայում բացել եք նախարարության մի հատ, ընդ մի հատ գրասենյակ բացեք, դե լառնակայի թոշակառուները, մարդ կա կարող ասում է թոշակ ընդ ստանա։ Մտածի, մի ամիս բանա մնացել։